Եկեք մտածենք, թե քանի փոքր քառակուսիներ ունենք և ինչ թիվ է սա ներկայացնում։ Ահա, մենք ունենք 4 խումբ, յուրաքանչյուրում 100 քառակուսի։ 1, 2, 3, 4, ահա։ Ունենք 3 խումբ, յուրաքանչյուրում 10 քառակուսի, 1, 2, 3, և ունենք 6 քառակուսի։ Կարող ենք ասել, որ մենք ունենք 4 հարյուրյակ, 3 տասնյակ և 6 միավոր, իսկ դա էլ կլինի 400, 3 տասնյակը 30 և 6 միավորն էլ 6, ունենք 436 թիվը։ Եկեք սա այսպես գրենք, 400-ը կլինի 4 հարյուրյակ, 4 հարյուրյակ, գումարած 3 տասնյակ և գումարած 6 միավոր, գումարած 6 միավոր, ահա, եկեք մեր ստացած թվից հանենք 312, օրինակ, 312, և տեսնենք, թե ինչ թվի է սա հավասար։ 312-ն էլ կարող ենք գրել 3 հարյուրյակ, 3 հարյուրյակ, հանած 3 հարյուրյակ, այսինքն, հանած 1 տասնյակ, տասնյակ, և մնաց 2 միավոր, հանած 2 միավոր, և սկսենք հաշվել, սկսում ենք միավորների կարգից, 6 հանած 2, այսինքն 6 միավոր հանած 2 միավոր, մենք կարող ենք քառակուսիներից 2-ը ջնջել, ահա այս կապույտ քառակուսիներից 2-ը եթե ջնջենք, ապա քանի քառակուսի կմնա, սա 1, սա 2, կմնա 1, 2, 3, 4, ուրեմն 6 միավոր հանած 2 միավոր հավասար է 4 միավորի։ Անցենք հաջորդ կարգ, ունենք 3 տասնյակ հանած 1 տասնյակ, 3 հանած 1, եթե այս տասնյակներից 1-ը ջնջենք, ապա կմնա 1, 2, 2 տասնյակ, ահա 2 տասնյակ, և վերջին կարգը 4 հարյուրյակ հանած 3 հարյուրյակ, կամ 4 հանած 3, ուրեմն այս 4 խմբից 3-ը պետք է ջնջենք, 1, 2 և 3, ինչ մնաց, մնաց 1 հարյուրյակ, ահա 1 հարյուրյակ, և ինչ ստացանք, 436 հանած 312 հավասար է 124-ի, որն էլ հավասար է 1 հարյուրյակ, գումարած 2 տասնյակ, գումարած 4 միավոր։